Hamlet Hamlet and make it. I passed past Hamlet, Baki, Zen and Hishasan, my daughter can let him hurt. Yet they do host to make up a yourself for them. Then Jama making Chenk for say, Vorovete, Yakanu, Chenk Sanka said, met problem in a dustman, hungry chance at Hakanitun. Yes, Kasum and Gur, Yurakatu, Tasavan, Hamazine, Gurmak made Naki, Hunter, Petel, Zank, met on match. Yes, it's better like our Venek. Ուրեմն ես ասեմ զարմանալի է, բայց փաստ այն է, որ այսօր Երևան Բարոյանի նկատմամբ երկու բառից է իրականացվում, եւ երկուսն էլ կապված են հանրային պաշտպանի գրասենյակի հետ։ Այդ օրը մայիսի 26-ին ես ուշացումով ներկայացել եմ հանրային պաշտպանի Գոբի Քնեթյանը, դա առաջին միստն է։ Ես մտածեցի, որ արդեն, քանի որ ես որպես հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավար սովորաբար չեմ մասնակցում, հանրային պաշտպանների գործերով ես ուշացումով ներկայացա, արդեն կողմը բացատրություն է տալի։ Իմ ուտքի ժամանակ Երևան Բարոյանը, իդեպ ասել, որ մայիսի 8-ից է սկսվել այս ամենը, հանրային պաշտպանի նկատմամբ իրենց վերաբերմունքը կտրուկ փոխվել է, եւ հանրային պաշտպանների նկատմամբ, այսպես ասած, հարցակողական ինչ-որ վճար որթե դրվել։ Հա, հիմա ես ասեմ, որ ամեն ինչ սկսվել է դրանից, երբ որ ես մտել եմ եւ ասում եմ, ինչու՞ չեք բարձրացնել։ Եվ ինչից սկսվեց, ասեմ, որ ես մտա ֆանկներ եւ Եվրան Զարոսյանն ասաց, որ ներկայացա հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը, ես փորձի անդամ եմ, եւ հաթրեց կողմին, արդյոք նա ունի իմ նկատմամբ բացառիկ կողմ ասած, ոչ Լուսինե Սահակյանը ինձ բացարձակեց, ես ասացի դու իրավունք չունես բացարձակելու, որովհետև դու կողք չես, սակայն Երևան Բարոյանը խախտման, մեր բարոյական իրականացման կարգի կանոնների խախտման դրեց քննարկության ինձ հանեցին փորձի սենյակի դուրս, չեմ ուզում ասեմ ինձ։ Հա, ես որից հետո տեղի ունեցել այդ միջավայրը, արգելինը։ Եվ երկրորդ գործը, որով նա հանրային պաշտպանի տարած բողոքը բավարարվել է, ուղղակի երբ որ նշել էին, որ մտածում են կարգապահական բառից իրականացնել, այդ աղջիկը ընդհանրապես գրել է, ես գրել իմ բողոքը բավարարվի ավտարացման դատական ակտ կայացրի, որից հետո մի հատ եք որոշեք իմ նկատմամբ կարգապահական բառից իրականացնել, սա է խնդիրը։